Kristallayn Hamovjur patmakan aghpyurits. Բանը դրամատերվա չէի խոսելու, բայց կարծում եմ, որ պիտի այստեղ նաև Արցախի իր համեստ կարծիքը արտահայտի, անկախ այն բոլոր ճնշումներից ու մեզ համոզելուց, որ Արցախ չկա, որ չկա և գոյություն չունի Արցախի Հանրապետություն։ Ինչևէ, ես ևս կուզեի մի փոքր ուղղակի դիտարկումներ անել կետերի վերաբերյալ, որից հետո նաև կխնդրեմ 1-2 րոպե ուշադրություն երեկվա իրողություններին անդրադառնալու։ Ինչ հիմնականում դիտարկումների հետ մասամբ կամ մեծամասամբ համաձայն եմ, այստեղ ուղղակի նորից կուզեի անդրադառնալ Արցախը վերադարձնենք արցախցիներին։ Ես այն վառ օրինակն եմ, որ ծնվել եմ Հայաստանի Հանրապետությունում, 2007 թվականից որոշել ապրել Արցախում և ունեմ ընտեղի գրանցում, ունեմ 070 կոդով այդպես շատ անհանգստացնող անձնագիր, և իմ մոտ անընդհատ հարց է առաջանում, եթե այդպես ասում ենք արցախցի, ապա հիմա ես արցախցի եմ, թե ոչ։ Այսինքն եկեք ընդունենք, որ ուղղակի հա պիտի ունենանք հայկական Արցախ և Արցախը պետք է վերադարձնել հայերին։ Հաջորդը, ես չեմ անդրադառնալ այն կետերին, որի շուրջ խոսվեց և համաձայն էի նաև, այստեղ ուղղակի հա բանավոր այս հայտարարության վերաբերյալ առաջի կետի եկեք մենք չմոռանանք, որ բացի այս վարչակազմի կամ իրեն վարչապետ հրճակած անձի հայտարարությունները բանավոր գոյություն ունի վերջո, որի մասին մենք ևս մոռանում ենք հաճախ, 2021 թվականի ընտրությունների նախընտրական ծրագիր, որտեղ հստակ այդ անձը հայտարարում էր Արցախի համար պայքարի մասին և ըստ էության խաբեությամբ զավթեց կրկին իշխանությունը և շարունակում է իշխանավարել առ այսօր խաբելով և այլևս կարծես անձի երկվություն կա, խոսում էր մեկ այլ բանի մասին, հիմա լրիվ դրա հակառակը։ Դրա համար այդ առումով երևի պետք է այստեղ ավելացվի դա, կամ ուղղակի գրել, որ բանավոր հայտարարությունը հիմք չընդունել, որովհետև ինքը ունի գրավոր ծրագիր ամեն դեպքում։ Երկրորդը, որ կուզեի այս նոյեմբերի 9-ի երկրորդ կետի վերաբերյալ կետին անդրադառնալ, սա փաստաթուղթ է, նոյեմբերի 9-ի փաստաթուղթ է ընդամենը զինադադարի մասին, այսինքն այստեղ քաղաքական կարգավորումներ որպես այդպիսին չկան և կենտրոնանալ հենց դրանով տեղի ունեցող կարգավորումներին կարծում եմ կարելի է վերանալ, և այս փաստաթուղթը որպես այդպիսին ինքը միակը չէ, որովհետև դրանից հետո բազմաթիվ էլի փաստաթուղթեր կամ հայտարարություններ են եղել, որից մեկը այո, ինչու՞ չէ նաև օրինակ Պրագայում տեղի ունեցածը, որի մասին մենք կարծում եմ դեռ երկար ժամանակ չենք մոռանալու։ Երրորդ կետը, որ խոսում ենք միջանցքի մասին, իհարկե ես կառանձնացնեի հա ճանապարհի, որովհետև դա նաև Ադրբեջանի բռնապետի երազանքն էր անընդհատ այդ միջանցքը հավասարացնել ինչ-որ մի ճանապարհի կամ դարձնել ճանապարհ, ամեն դեպքում եթե մենք հնարավորություն ունենանք վերադառնալու Արցախ, այսինքն մեր բոլոր երաշխիքներով և իրավունքներով, ապա կարծում եմ, որ այստեղ այս հարցը այլևս այդքան սուր չի լինելու։ Եվ չորրորդը մի փոքր իմաստազրկում է, եթե երրորդ կետը դիտարկում ենք իմ ասած կոնտեքստում, այստեղ 5-րդ կետում ՀՀ քաղաքացիներ, հա, ահաբեկչական գործողությունների զոհ դարձած ՀՀ քաղաքացիները, անկեղծ ասած ես կառաջարկեի մենք ձևակերպենք մեր հայրենակիցները, չառանձնացնենք այստեղ ՀՀ քաղաքացիներ, և անպայման կուզեի կետ ավելացնենք, որտեղ պահանջ կդրվեր, որ չնայած խոսվեց այդ մասին, բայց կուզեմ շեշտադրում անել, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պիտի
պիտի Հայաստանի Հանրապետության իշխանությունների դատապարտումը լինի Ադրբեջանի ագրեսիային, որը մենք որպես այդպեսին չենք տեսնում։ Եվ գիտեք, այսքանով սրա շուրջ, մեկ րոպե կխնդրեմ նաև ձեր ուշադրությունը, ուզում եմ անդրադառնալ այն երևույթին, որ տեղի ունեցավ երեք Արցախում, որովհետև անկախ այդ զգացմունքային իրավիճակից, որի մեջ մենք երեք հայտնվել էինք, և շատ դեպքեր, և իրականում երևի հենց դա էր պատճառը, և միգուցե նաև սխալ էր դա, որ չկարողացանք ուշ չգտանք արձագանքելու այն, ինչ որ տեղի ունեցավ, նույնիսկ անհատ որպես չկարողացակ արձագանքել այդ երևույթին, բայց տեղի ունեցավ այն երեք փետրվարի 7-ին 2024 թվականին, ինչը իրականում երբևէ որևէ մեկը չէինք կարող պատկերացնել, բայց փաստում եմ, որ ինձ համար մի բան էր պարզ, որ երեք ուղղակի հանցագործը վերադարձել էր իր հանցանքի վայր, և այդ չակերտավոր կեղծ ժողովրդավարը առանց ուղղակի հիմնավորման 1.5 տարի առաջ բերելով և առանց ինչ-որ հիմնավորումների ընտրությունների գնաց, չհրավիրվեցին հատուկ դիտորդներ, իսկ ուղղակի անցանկալիներին թույլ չտվեցին մուտք գործել։ Տպավորություն է ստեղծվել, որ կային այլ թեկնածուներ, սակայն իրականում բոլորը իր համախոհներն էին։ Ես ուզում եմ ուշադրություն դարձնեք այս թեզերին, որովհետև ես հետո վերջում հանրագումարն եմ տալու, և մինչ ընտրությունները իրականում ինչ էր անում այդ անձը, բռնապետը Ադրբեջանի, դատարկում էր քաղաքական դաշտը և ճնշում էր այլակարծությունը, օգտագործելով բոլոր մեթոդները, ընդհուպ մինչև բռնելը, բռնաճնշումները, և ինչ է անում, քվեարկում է հենց իր հանցանքի վայրում, որը իր իսկ կազմակերպած ցեղասպանության վտանգի ներքո էթնիկ զտման է ենթարկվել, և այս ամենը ամբողջ աշխարհի աչքի առջև ու ցինիկ կեցվածքով, և իհարկե վերջում ինչ է տեղի ունենում, համեստորեն հաղթում է, իհարկե ոչ 200%-ով, այլ ընդամենը 100-ից մի քիչ պակաս։ Ես հիմա խնդրում եմ ուղղակի համեմատականներ տանել, եթե ես անուն չտայի կամ չնշեի Ադրբեջան, ես կարծում եմ այս նույն իրողություններին մենք ականատես ենք լինում, և մեր աչքի առաջ այս ամենը անում են Հայաստանի Հանրապետության իշխանությունները, և այն բոլոր երբեմն այսպես օդում կախված նաև հայտարարությունները կամ են զուգահեռները, որ տեսականորեն տարվում են Ադրբեջանի իշխանությունների և Հայաստանի իշխանությունների միջև, հիմա փաստ որպես այդպիսին կայանում է, և այս բոլոր կետերը, և առավելապես ժողովրդավարությանը վերաբերվող և քաղբանտարկյալների առումով և նացես բոլոր առումներով կարելի է ուղղակի երկուսին մեկտեղել ու տեսնել մեկ ու հասկանալ, թե ի վերջո հասկանալ, եթե կան դեռևս մարդիկ, ովքեր չեն հասկացել, ինչու ենք մենք հայտնվել այս իրավիճակում, և ինչու ենք այսօր մենք ոչ թե մեր կամքով, այլ պարտադրանքով մայր Հայաստանում և գտնվելով մեր հայրենիքում, բոլորս տառապում ենք անհայրենիքում։